Ողջունում եմ բոլոր դիմալիքում, ձեզ եմ ներկայացնում նոր հետարքիր կայք գումար աշխատելու համար iInvestment.USDT, լինքը կթողնեմ այս տեսանդի տակ, գրանցվելը շատ հեշտ է, ստանդարտ ռեգիստրացիա, գրում ենք մեր մայլը, որոշում ենք պարոլ, առանցին պին կոդ, որը մեզ պետք է գա գումարը կանխկացնելու համար և սեղմ ենք ռեգիստր, դրանց հետ ուղակի մուտք են գործում մեր էշ, գրելով մեր արդեն իսկ նշված մեյլն ու պարոլը, քանի որ ես գրանցված եմ կայքում ուղակի կմտնեմ իմ մեջ, և միանգամից նշեմ, որ ես պատասխանատու չեմ ձեր ներդրումների և ձեր քայլերի համար, ամբողջ պատասխանատվությունը դուք եք կրում այդ քայլերի դիմաց, ես ինֆորմացիա եմ ստացել կայքի վերաբերյալ, կիսում եմ այդ ամեն ինչով ձեզ հետ, փորձում եմ ինքս գումար վաստակել և այդ ամեն ինչը դեմոնստրացիա եմ անում բոլորիդ, իսկ մնացածը արդեն դուք եք որոշում, ուրեմն ստեղ ես ներդրում եմ կատարել $14, ստեղ մենք գնում ենք VIP-եր, որոնք մեզ բերում են գումար սկսած 15%-ից, ներդրումները սկսում են $14-ից, $15-ից, սեղմենք պիրի զարյատկա, լիցքավորումը կարող ենք կատարել 4 տարբերակներից ինչ-որ մեկով, լիցքավորումը կատարեցիք, դրանից հետո արդեն մտնում եք կալիչի ստվենա ացենկա և ստեղ գնում եք VIP-երը, հա, VIP-1, VIP-2 ու տենց շարունակ, դրանց հետո գնելուց հետո սեղմենք նաչած կալիչը ստվնում ացենք ու և փոքրիկ պրոցեսը սկսվում, որի հիման վրա մենք ստանում ենք գումար, ամեն որ այս գործողությունը մենք պետք է կատարենք, որպիսի գումարը նստի մեր հաշվին և այդ արդեն եկած գումարը կարող ենք կանխկացնել, սեղմ ենք մնի է, սեղմ ենք adzivites, կարող ենք անխկասնել TR20USDT-ով կամ TRX-ով, առաջարկում հենց դոլարով էլ փոխանցենք, $2.08, գրում ենք մեր պարոլը և նշում ենք այն հաշվի համարը, որի վրա ուզում ենք գումարը ստանալ, իմ դեպքում դա Binance USDT TR20 հաշվի համարն է, սեղմ ենք պատվիրժած և կանխկացումը կատարվում է, մոտակա 2-3 րոպեվ ընթացքում գումարը կնստի մեր հաշվին, միջև գումարը նստի մեր հաշվին, նաև ասեմ, որ կարող ենք վաստակել թիմային տարբերակով, ստեղ կա Priglassis Druzii, կարող եք հրավիրել մարդկանց, ձեր լինքով և ձեր կոդով, և այդպես աշխատել է լավի շատ գումար, ակտիվ եղեք, ստեղ կան 3 մակարդակներ, և ինչքան ակտիվ ենք, այնքան լավ, կայքը նաև ունի ակտիվնս բաժին, կարող եք այստեղ առաջադրանքները կատարել, և այդպես նույնպես վաստակել գումար, պլյուս ձեղպաձեռնչկա Telegram-ում և Telegram-ան ալիքում, խնդրեմ, եթե նորություններ լինեն, կարող եք հետևել իրենց, և հիմա մի հատ մտնենք ուրեմն Binance, տեսնենք գումարը եկելա թե ոչ, վերջին ստացումս եղել է 30 տրոն, թարմացում տանք Binance-ում, չէ, դեռ չի եկել, սպասենք եւս 1 րոպե, և հա, մոռացա ասեմ, որ կայքը նաև ունի հավելված Play Market-ում և iOS-ների համար նախատեսված, կարող եք քաշել և մուտք գործել հեռախոսով, որը էլ ավելի հարմարավետ է օգտագործման համար և որը առաջարկում եմ բոլորիդ օգտագործել, և խնդրեմ, խոսքից վրա գումարը եկավ, թարմացում տանք Binance-ում, $2.08, $2.08 ավել ճիշտ, գումարը հասավ իմ հաշվին, առանց ինչ-որ միջնորդավճարների, և եթե այսքանով վերջացնենք, դրեք լայքեր, բաժանորդը գրեք մեր ալիքին, սպասեք նոր տեսանյութերի, աջողություն.